Արուշակ Մանավազյան. Շնորհակալություն։ Հարցս վերաբերում է վերջին օրերին Լարսի անցակետում կուտակումներին, հարյուրավոր բեռնատարներ, այդ թվում նաև գյուղ մթերքով բեռնատարներ չեն կարողանում հատել սահմանը։ Ուզում եմ պատճառների մասին իմանալ և ինչ կարգավորելուղությամբ ինչ են ձեռնարկում։ Հարցին պատասխանի տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սամոսյանը։ Շնորհակալություն հարցի համար։ Իսկապես նման խնդիր կա, խնդիրը կապված է ռուսական կողմի գործընկերները Լարսի անցակետի իրենց հատվածում շինարարական աշխատանքներ են սկսել, ինչը նախնական տեղեկատվության համաձայն կշարունակվի մինչև 2022 թվականի դեկտեմբերը, բայց որպեսզի խնդիրը կարգավորվի և նման խցանումներ չառաջանան, դեռևս սեպտեմբերի 18-ին Ռուսաստանի Դաշնության կառավարությունը ընդունել է որոշում, որը ուժի մեջ կմտնի հոկտեմբերի 18-ին, մեկամյա ժամկետ ունի, երկու առանձին կետեր են հատկացվելու մոտակայքում, որպեսզի փոխարինող հատվածներ լինեն և կարողանան այդ հատվածներում նույնպես մաքսային որոշակի ծառայություններ մատուցեն, այսինքն մոտ օրերս կկարգավորվի այդ խնդիրը։ Ուզում եմ նաև նշել, որ այն լայնածավալ շինարական աշխատանքները, որ սկսվել են, դրա արդյունքում այժմ օրեկան 300 բեռնատար թողունակության մաքսային կետը մինչև 3000 բեռնատար թողունակություն կունենա, ինչը կարծում եմ շատ լավ է։ Այս օրերին նաև մենք աշխատել ենք Վրաստանում Հայաստանի դեսպանատան հետ, Ռուսաստանի Դաշնության մեր գործընկերների հետ տրանսպորտի ոլորտում և այն մտահոգություն է, որ երբեմն մեր քաղաքացիները արտահայտել են կապված, որ որոշակի, այսպես ասած, առանձնացումներ կան, ոմանց թողնում են, ոմանց չէ, կարծես այդպիսի բան չկա, դեսպանատունը բավական լավ աշխատում է և մոտ օրերս հարցը կկարգավորվի։ Արձագանք։ Պարոն Սանոսյան, ճիշտ հասկացա, որ հոկտեմբերի 18-ը մինչև չբացվելու անցակետը, թե միջանկյալ լուծումներ լինելու են։ Ոչ թե մաքսակետը չի բացվի, մաքսակետը բաց է, ուղղակի թողունակության փոփոխության խնդիր կա, ինչից առաջացել է, հիմա առաջի օրին ավելի, այսպես ասած, ծանր էր, հիմա որոշակի կարգավորումների արդյունքում կուտակումները պակասել են, բայց 18-ից խնդիրը կկարգավորվի։ Շնորհակալություն։